ցավում եմ իհարկե Ռոնալդուի համար, Պորտուգալիայի ձեր մասով, բայց այնուամենայնիվ կարծում եմ իրենք էլ լավ խաղ ցույց տվեցին։ Այս աշխարհի խաղերը շատ գեղեցիկ էր կազմակերպված, պետք է եւ հատկանշական է նշել, ասենք, ընդմիջումները, շոուները եւ այլն, այդ առումով շատ գեղեցիկ կազմակերպված էր։ Թրամփի ներկայություն։ Դե որտեղ Թրամփը, այնտեղ պատերազմներ եւ խաղաղություն եւ այլն, նենց որ իսպանացիները արժանի հաղթանակ տարան, որտեղ իրանք չարչարվեցին եւ չարչարվեցին։ Արգենտինացիները ուղղակի Մեսսի մասով ամեն ինչ արվեց, որպեսզի իրանք հասնեն եզրափակիչ, այսինքն եզրափակիչում արգենտինաները մեկ մարդու սկզբունքով հայտնվել էին, այնպես որ արժանի է, որ իրենք չմնացին որպես աշխարհի չեմպիոններ, որտեղ իսպանացիները ավելի երիտասարդ են, ավելի պայքարող, ապագան պետքա լինի երիտասարդներինը։ Время молодых, ոնց որ ասում են, время молодых։ Իսկ ես կարծում եմ, որ Իսպանիան այն եզակի հավաքականներից էր, որ թիմային խաղ ցուցադրեց։ Այո։ Եվ կարծում եմ նրանց հաջողությունը հենց դրանում էր, ինչ վերաբերում է։ Եվ չհանձնվել է բնական, քանի որ ավելի երիտասարդ են, տաքաջուն, չհանձնվել։ Գիտեք, ես այդքան էլ չեմ համաձայնի, որ երիտասարդ են եւ այլն, կարծում եմ դա կարևոր, օրինակ շատ ինչքան էլ որ ես լինեմ Իսպանիայի, հա, երկրպագու եւ դուք գիտեք, ես նաեւ Պորտուգալիային էի երկրպագում Ռոնալդոյի համար, որովհետեւ Ռոնալդոն ինձ համար լեգենդ է, բայց նաեւ ընդունում եմ, որ Մեսսին էլ լավագույն ֆուտբոլիստներից է եւ չնայած նրանք չկարողացան հաղթանակ տանել, բայց այնուամենայնիվ հատկապես վերջի րոպեներին Մեսսին սկսեց հետաքրքիր խաղ ցուցադրել, բայց ինձ մոտ տպավորություն էր, որ խաղում էր Իսպանիայի հավաքականը ընդդեմ Արգենտինայի դարպասապահի ընդամենը, որովհետև ողջ խաղի ընթացքում Արգենտինան մասով նրանում է, որ եթե Մեսսին լիներ Լամին Յամալի տարիքին, բնականաբար նման խաղ չէր ցույց տա Արգենտինան։ Մեսսին հոգնած էր, մյուսները Մեսսի վրա էին, հույսները դրա Մեսսի, այսինքն Արգենտինայի թիմը ինչքան էլ որ իրանք աշխարհի չեմպիոններ էին, գործող 3 մինչև, այնուամենայնիվ մենք ունենք իրավիճակ, որտեղ մեկ մարդու, հա, հերիքչի կուրք են սարքել, իր արձանը արդեն տեղադրել են, բնականաբար արգենտինացիները եւ այլն բան, բայց այնուամենայնիվ հաղթում է թիմը, հաղթում է գաղափարը, հաղթում են չհանձնվողները, ու այդ հաղթանակները պետքա տոնեն Իսպանիայի նման թիմերը, ովքեր որ մինչև վերջի րոպեն խաղում են, ոչ թե համակերպվում են կամ փորձում են ինչ որ գնան դեպի 11 մետրանոցներ, միգուցե Մեսսին հաջողի այնտեղ ու իրանք դա տենց չի աշխատում։